Սա Հայաստանում չէ։ Բայց հայաստանյան ասֆալտային ֆորսաժներն էլ պակաս դրամատիկ չեն, ասում է շինարար Արթուր Չախոյանը։ Հիմա գտնվում են Նորնոք վարչական շրջանում, Հովանիսյան, Թևոսյան փողոցի հաշմերուկում։ Փոսեր են լցրել Նորնորքում։ Այ Ժողովուրդ ջան, քանդվում է ձեռով, հիմա ես փոկեմ, սաղ փոկվելու է, չեմ ուզում փոկեմ, որ չասեն, սաղ ես եմ, արդեն ինքը ճակճակում քանդում է, տակը բիտում չկա, ձուտ չկա, ըստեղ չի փոշա զրկվել, բռնել, փինել են, փողերը վեկալը գնացել։ Ուր են աշխատանքի որակը հսկողները, ինչ են մտածում Երևանի քաղաքապետարանը, կառավարությունը, որ սիրում են հպարտանալ ասֆալտ փռելու աշխատանքներով։ Մեկնարկող ճանապարհների մասին կառավարության այսօրվա նիստին էլ մոտ 20 րոպե խոսում էին այն մասին, թե որքան ճանապարհ են ասֆալտապատել ու որքան ասֆալտ դեռ պետք է փռեն։ Սևանա լճի շուրջ ճանապարհը, ավտոճանապարհը ամբողջական նորմալ տեսքի բերել է։ Ամառ է, զբոսաշրջային կենտրոններն են ուշադրության կենտրոնում։ Իդեպ ծաղկաձորի հետ կապված մեր հարցերը ինչ եղան, ուր հասանք։ Իշխանությունը ծաղկաձորի ճանապարհները հիմնանորոգելու գործը սկսելուց հետո է պարզել, խնդիրներ կան կոյուղու ու ջրագծերի հետ։ Ամբողջ ձմեր ճանապարհը կիսատ պրատ վիճակում մնացել, քայքայվել է։ Վարչապետին զեկուցելիս անկեղծանում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը, բայց նաև ուրախ է Սանոսյանը։ Հիմա ուրախություն մեզ բոլոր լուծումները գտնված են, որ պետքա պատժվեր կամ պայմանագիրը խզվել, այդ պրոցեսներն արվել են, նոր շինարարներ կան, գործընթացը գնում է։ Ու էլի վստահեցնում են ծաղկաձորի ճանապարհները կարճ ժամանակում տեսքի կգան։ Դիլիջանում մենք որոշակի խնդիրներ ունեինք։ Ստացվում է 5 տարի գրեթե ամեն օր Փաշինյանի թիմը հպարտացել է, որ ասֆալտապատման աննախադեպ աշխատանքները կատարել, բայց Հայաստանի անգամ զբոսաշրջային կենտրոններում խնդիրը լուծված չէ։ Հայտ են գալիս մասնավոր հատվածի կարողությունների հետ կապված խնդիրներ։ Նախագծողը, շինարարը մի խոսքով ըստ Փաշինյանի մասնավորն է մեղավոր պետական ծրագրերի տապալման հարցում։ Որ թվում է թե որ հիմնական խնդիրը փողն է, չէ՞, փողը լինի, հարցերը կլուծենք։ Փող կա, զենք վաճառող չկա, փող կա, ասֆալտ փռող չկա, գործադիրի հայտարարություններն են։ Մեր գործերը մեր պլանավորվածով չեն ընթանում։ Ամեն դեպքում պլաններից չի հրաժարվում Հայաստանի իշխանությունը, իսկ պլանավորել են, որ Մեղրիից Երևան այլ ընտրանքային երկու ճանապարհ պետք է ունենանք։ Սյունիքում հաստատված ադրբեջանցիներին շրջանցող Տաթև աղվանին կա, դա մեկ։ Բայց հիմա դրանից հետո որոշվեց երկրորդ ճանապարհը կառուցել Տաթև Լծեն և Լծեն Շամբ և Նորավան Որոտան Շամբը, որը գոյություն ուներ, այսինքն Լծեն Շամբը ավարտել ենք արդեն։ Շամբ, Տաթև Լծեն ավարտված են, ամեն ինչ նորմալ է, սա գործող ճանապարհը արդեն բարեկարգում ենք, արդեն նորոգում ենք, որպեսզի ամբողջությամբ նոր մայրուղի ունենանք, որը վստահեցնում են այս տարի աշխատանքը կավարտեն, բա որակը, ասենք այս մեկը լներ հլը ոչինչ չես փոսել, ըհը, նույն բանը ստեյ աշխարունակվում, որակի մասին խոսք չկա։ Նավորակ աշխատանքներն են ստեյա։ Արփիս Քեսյան, Հայլուր։